Հանուն հոր եւ որդվո եւ օգուին սրբո, ամեն։ Ողջույնցես սիրելի արազատներ, բարի լույս սեր բոլորին։ Հույսով ամեն կտալ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Այսօր ծնծության օր է, այսօր գիրոջ հաղթանակի օրն է, եկեք ծնծանք եւ ուրախանանք, եւ փառավորենք անունը անոր, որ գիրոջ անունով աշխարհ եկավ։ Այսօր հայաստանյա ծառայելական մեր սուրբ եկեղեցներու մեջ վարակույրը բաց է, եւ Տեր Հիսուս Քրիստոսի Երուսաղեմ հաղթական մուտքն է, որ գդոնախմբե։ Անոր համար սիրելներ, եկեք մենքալ մեր սիրտը բանանք Հիսուսի դիմաց, որպեսզի Հիսուս մեր սրտերու մեջ հաղթական մուտք գործե եւ իր խաղաղությունը, ուրախությունը, օրհնությունը բերե։ Կգարտանք սուրբ ավետարաններու մեջ, թե ինչպես Հիսուս գիրագի օր, երբ ծիտենյաց լերան վրա գտնվեր Պետփակեի գյուղին մոտ, հսկա բազմությունը դեպի Երուսաղեմ գերտար, այդ շաբաթ զադիկներ եւ ուխտավորներու բազմությունը բոլոր վայրերը լեցուցած էր։ Այդ ժամանակ Հիսուս իր մոտ կանչեց իր առաքյալներեն երկուկը, զանոնք ղրգեց Թիմացի գյուղը, հետևյալը պատվիրելով անոնց. «Քացեք սա Թիմացի գյուղը, այնտեղ պիտի տեսնեք էշմը կապված իր ավանագին հետ, քագեցեք զայն ու ինձի բերեք, եւ եթե անոր դերերը հարցնեն, թե ուր կտանիք էշը, անոնց ասեք, դերը պետք ունի անոր»։ Եվ ինչպես որ Հիսուս պատվիրած էր, առաքյալները այդպես կատարեցին։ Երբ բերին էշը, առաքյալները իրենց վերարգուները հանեցին ու դրին Հիշուն վրա, եւ Տեր Հիսուսը բազմեցուցին Հիշուն վրա։ Եվ Հիսուս սկսավ հաղթական առաջնորդվել դեպի Երուսաղեմ։ Ժողովուրդը, երբ տեսավ Հիսուսը, այն Հիսուսը, որ իրենց աչքին առջև բազում հրաշքներ կատարած էր, գույրերուն աչքերը բացած էր, խուլերուն լսողություն տված էր, գաղերը քալեցուցած էր, անթամալույցներուն ոտքի անած էր, եւ մինչեւ իսկ մեռած Ղազարոսը, որ 4 օրերը ի վեր քերեսմանն էր, հարություն տված էր անոր, ահա վասիկ Հիսուսի մեջ տեսան Զաքարիա, Մարկարեին, Պերնովը, Սվածը, թե ով Սիոնի աղջիկ, ահա վասիկ քու փեսատ, քու թագավորդ քեզի գուքա։ Եվ ժողովուրդը խանդաբարված սկսավ արմավենի ոստեր բրցնել, եւ նաեւ ցիտենի ջուղեր, ու Հիսուսին յետևեն երթալ ու բարձրացային բորալ, «Ով սաննա, օրդնյալ է ան, որ դիրոջ անունով գուքա, օրդնություն բարձունք ներուն մեջ»։ Եվ այդ «ով սաննաներուն մեջ» են ժողովուրդը սկսավ թափոր գազմած Հիսուսի հետևիլ, անոնք ուրախության մեջ էին, չէին գիտեր սակայն, որ այդ հաղթական մուտքը Հիսուսի իրականության մեջ մեր փրկությունն էր։ Հիսուս Երուսաղեմ կմտներ, եւ քանի օր վերջ, ահա վասիկ խաչին վրա պիտի բարձրանար, անարգ մահով պիտի դանչվեր մեր մեղքերուն համար, մարդոց մեղքերուն համար։ Այդ ժամանակվա ժողովուրդը չէր գիտեր, բայց մենք այսօր գիտենք, սիրելիներ, որ մենք Քրիստոսի չարչարանքներուն ու խաչելության արյան քինն ենք։ Մենք Հիսուսի մահով է, որ կյանք ստացանք, եւ Հիսուսի հարությամբ հաղթեցինք մահվան։ Ահա, երբ այսօր մենք օվսաններ կոչենք, գիտենք, որու է, որ այդ օվսանան կգանչենք, որովհետեւ անիգա Աստուծո օձյալն է, անիգա Աստուծո որդին է, անիգա մեր փրկիչն է, որ մեր բոլորին մեղքերը իր վրա առավ, խաչապայդին վրա կամվեցավ, որպեսի մեր վրա են վերցնե Աստուծո ահավոր փարգության բադիժը, եւ մեր մեղքերու բարդամուր հագը բադրե այրե խաչին վրա։ Ահա, սիրելիներ, ինչ որ 2000 տարիներ առաջ պատահեցավ, այսօր նաև մեր կյանքին մեջ կպատահի։
Այսօր սիրելիներ, մեր ընտանիքները վերածենք Երուսաղեմի, մեր սրդերը վերածենք Երուսաղեմի, եւ հրավիրենք փրկչին ասելու համար, որ դեր հաղթական մուտք գործե իմ տանս մեջ, իմ սրդիս մեջ, հաղթական մուտք գործե դեր մեր հայրենիքին մեջ, եւ ինչպես որ դեր թուն երբ մտար Երուսաղեմ, մտար դաջար եւ շրջեցիր ամեն տեսակ բղձություն եւ հայտարարեցիր, որ իմ դունս հավատքի դուն պիտի գոչվի, այս դունը հորս դունն է, աղոտքի դունն է, այնպես ալ ով դեր Իսուս Քրիստոս, մաքրե մեր հայրենիքը, մաքրե մեր ազգը, մեր պետականությունը, մեր եկեղեցին, մեր ընտանիքները, մեր հոգիները, ամեն տեսակ բղձությունները, դեր քեզ հակվինք մեր վրա, թուն զարգազարդ է մեզ, մեր հայրենիքը, մեր եկեղեցին, թուն զարգազարդ է մեր ընտանիքները ու մեր հոգիները, որպեսի արժանի զավակները լանքեզի։ Ահա սիրելիներ, այս հավատքով եկեք մենք զարգազարդը դորախմբենք, խնդրելով Աստուծմե, որ զարգազարդ է մեզ, ոչ թե սիրելիներ միայն արդակնապես սիրուն զարգազարդված ըսկեսներ հակվինք, այլ Հիսուսը հակվինք մեր վրա, եթե ցկենք, որ դերը մեր սրդին մեջ մտնե, հաղթական որպես թակավոր, որովհետև Քրիստոսով է, որ մենք կրնանք հաղթական մուտք գործել վերին Երուսաղեմ։ Եկեք սիրելիներ, այսօր մեր սրդի թրները փանանք մեր դիմաց, որպեսի դեռնալ երկնքի թրները փանա մեր բոլորին առջև։ Այսօր ծաղկազարդի դոնին առիթով ցեզի պիտի երգեմ սիրելիներ ծաղկազարդի երեգոյան հադուկ Սուրբ Աստվածը։ Գիտեք, որ ծաղկազարդի երեգոյան դեղի գունենա թրմփացեքի առողություն, եւ այդ ժամանակ նաեւ գերկվի Սուրբ Աստվածը։ Սուրբ Աստվածը տարբեր եղանակներ ունի մեր եկեղեցվո մեջ։ Գիտեք, ամեն գիրակի Սուրբ Պատրաստի ընթացքին Սուրբ Աստված երգեք։ Սուրբ Աստված, Սուրբ եւ հզոր, Սուրբ եւ ամա, որ հարյարի մերելոց ողորմյա մեզ։ Գամ ժամերկության ընթացքին, առավոտյան ժամերկության ընթացքին երգենք։ Սուրբ Աստված, Սուրբ եւ զոր, Սուրբ եւ ամա, որ խաչեցար վասը մեր ողորմյա մեզ։ Եվ գամ երգենք երեգոյան ժամերկության ընթացքին ավելի ծանր եղանակով։ Սուրբ Աստված, Սուրբ եւ հզոր, Սուրբ եւ ամա, որ խաչեցար վասն մեր ողորմյա մեզ։ Եվ նաև սիրելիներ, Սուրբ Աստվածի հադուկ եղանակներ կան, ասկարած ցեզի նաև երգեցի աստվածազնալ ժամանակ երկվող Սուրբ Աստվածը, գա ավակ ուրբաթի հադուկ Սուրբ Աստվածը, ահա նույնպես գա ծաղկազարդի երեգոյան երկվող Սուրբ Աստվածը, եւ գիտեք, որ սիրելիներ, յուրականչուր դոնի ընթացքին, որ խաչեցար բաժինը կփոխվի, եթե խաչելության ժամանակ է, երկվի որ խաչեցար, եթե հարության ժամանակ է, երկվի որ հարյար, իսկ ծաղկազարդի ժամանակ, որովհետև Քրիստոսի քալուստը գխորտանշե, անոր համար այս Սուրբ Աստված երկին ժամանակ պիտի ասենք, որ եգիրտ եւ քալոց տես, որ եգար եւ պիտի քաս ողորմե մեզի։ Եկեք սիրելի քույրեր, եղբայրներ, այս սկանչելի շարականը սորվեցեք, որպեսի ամեն անգամ, ամեն տարի, երբ ծաղկազարդի ներգալակ երեգոյան թրմփացեքի առողության, երգեք այս շարականը, նույնիսկ կրնակ ծերդուներու մեջ երգեր սիրելիներ, շատ սկանչելի եղանակ է։ Բարերը շատ բարձ են, ուրեմն մեր առաքելական եկեղեցվո մեջ այս երգը
Նվիրվաձե, ուղվաձե, գամ գուղվի դեր Հիսուս Քրիստոսին։ Մյուս եկեղեցիներում մեջ, ինչպես հունական եկեղեցիներում մեջ, գաթողիկե եկեղեցվո մեջ, այս երկը բարերը նույն են, ուղվաձե Սուրբ Երրորդության, անոր համար, որ խաչեցար գամ որ հարիար այդ բաժինը չունի, այլ պարզապես սկսի Սուրբ Աստված, Սուրբ եւ Հզոր, Սուրբ եւ Ամա, ողորմի ամենս։ Մինչդեռ մեր եկեղեցվո մեջ, քանի որ ի թեմս որդվույն երկրի, այս բաժինը հետևաբար ավելցված է, որ խաչեցար, որ հարյար, որ եգիրտ եւ կալոցտես, որ համբարձար եւ այլն։ Փարերը հետեւյալն են, Սուրբ Աստված, Սուրբ եւ Հզոր, Սուրբ եւ Ամա, որ եգիրտ, որ եգար եւ բիդիկաս, ողորմե մեզ։ Երեք անգամ այս դողը գրտնել է ետք, ապա սիրելիներ, մենք գերկենք Թովմաս Առաքյալին կողմէ աստվածամոր ուղված փարեխոսական աղոտքը։ Գսէ, ով փարավորյալ եւ օրդնյալ միշտ Սուրբ Գույս Աստվածածին, Մարիամ, Մայր Քրիստոսի, մադուցանե մեր աղոտքները, ներկայեցուր մեր աղոտները, քու որդիիդ եւ մեր Աստուծուին։ Այժմ երկեմ սիրելներ ձեզի ձաղգազարդի հադուկ երեգոյան երկվող այս Սուրբ Աստված եղանակը։ Սուրբ Աստված, Սուրբ եւ Հզոր, Սուրբ եւ Անմա, որ եգիր եւ կալոցտես, ողոր միա Աստված, Սուրբ եւ Հզոր, Սուրբ եւ Անմա, որ եգիր եւ կալոցտես, ողոր միա Աստված, Սուրբ եւ Հզոր, Սուրբ եւ
miames paravor ialiev ortnial mi surguis astva zadzin Mariam mair Christosi mado zagacha smer vort voko yev astudzo mero pergelos mes i portsutene yev hamenayn vdankits merots astvadzamor khntrenk parekhosutyuna Vor իր որդին քո բարեխոսե մեր բոլորին համար մեր ազգին համար որբեսի դերը փրկեմես ամեն տեսակ փորձությունները եւ փորձանքները եւ մեզի շնորհե խաղաղություն եւ օրդություն սիրելի ծնողներ ծեր զավակները դիրոջ տարեք եկեղեցիկացեք ծնձակին ծեր զավակները թող աղաղագեն օֆսաննա օֆսաննա գնշանագե օրդություն Օրդնություն դիրոջ կամ Գեցեդերը ծեր զավակներուն այդ օրդնությունը սորվեցեք սիրելիներ որովհետև երբ Հիսուս դաջար մտավ մանուկները գաղաղագեին Փարիսեցիները ավակ քահանաները նախանցեցան փարգացան Հիսուսի ասին չես լսեր ինչ կսեն լրացուր զանոնք Հիսուսը ասավ չեք լսած որ ասված է գաթնգեր մանուկներուն բեռնով օրդնություն պիտի ըստանաս եւ շարունակեց եթե անոնք լրեն ապա քարերը պիտի աղաղակեն սիրելի քույրեր եղբայրներ ծեր դուներու մեջ դիրոջ փարապանության աղաղակները չթաթրին երբեք մեր հայրենիքին մեջ օֆսաննաները չթաթրին երբեք մեր եկեղեցիներու մեջ փարապանությունները չթաթրին երբեք որբեսի դիրոջ օրդությամբ ներգայությամբ Իր խաղաղությունը վայելենք եւ կարողանանք թեմ տնել ցանկի բոլոր դժվարություններուն Աստված մեր երկրեն հերացնե երևելի եւ աներևույթ բոլոր թշնամիները եւ բահե բահբանե յուրաքանչյուր զավակը յուրաքանչյուր հայ զինվորը սահմանաբահը որբեսի ոե մեկ փորձանք չմնա Թող սիրելներ Քրիստոսի այս հաղթական մուտքին ժամանակ Նոր օրդնությամբ լեցվինք, բայց զարդարվինք, ծաղկազարդվինք եւ կարողանանք իսկապես դիրոջ անունը փարապանել եւ ասել օրդնյալ էստեր, որ եգար եւ թարցյալ բիդիկաս, շուտ եգուր դեր եւ մեզի հավիտենական ցանկին արժանի դարձուր։ Փարի եւ օրդնյալ ծաղկազարդ ծեր բոլորին, Աստված ձեզ արադաբես ողորտե։ Քրիստոս ծեր սրդերուն, ծեր հոգիներուն, ծեր ընտանիքներուն մեջ մտնե, բարի և օրդնյալ գրագիծ ձեր բոլորին։